Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես այսօր երկրորդ անգամ եմ մոտենում ամբիոնին և ցավոք սրտի ընդդիմությանը չեմ կարողանում դիմել, որտեղ ընդդիմությունը լքում է դահլիճը։ Բայց ես կարծում եմ հարգելի գործընկերներ, Տիկին Գալստյան և պարոն Դանիելյանը կամ ճնշումների են ենթարկվում իրենց խմբակցությունում, կամ չեն հետևում խմբակցության որոշումներին, որովհետև առավոտյան շատ ռանդալից հայտարարեցին, որ նրանք չեն մասնակցելու կանոնակարգի քննարկումներին, բայց ազատ պատուհան գտան և եկան ու խորամուխ եղան կանոնակարգի քննարկման, բովանդակության քննարկմանը։ Պարոն Դանիելյանին ցավոք էստեղ չի, բայց հարց ուղղեի, վերջո այս պրոցեսը ձեր կարծիքով ազգադարձ ոչ լեգիտիմ և դավաճանական պրոցեսը, թե այնուամենայնիվ արդյունավետ պրոցեսը։ Որովհետև պարոն Դանիելյանը երկու օր է հարցնում, երբ է վերքաբերի տվյալ հատվածում իրականացվելու սահմանազատում։ Եթե սա ոչ արդյունավետ գործընթաց, ապա ինչու են վերքաբերի բնակիչները դիմում պարոն Դանիելյանին և խնդրում պատասխաններ այս հարցի վերաբերյալ։ Հետևությունն այն է, որ պրոցեսը իսկապես կարևոր է և քաղաքացիները զգում են այդ պրոցեսի արդյունավետությունը։ Նաև երկու օր է պարոն Դանիելյանը անընդհատ հարցնում և այդ հարցի պատասխանը անընդհատ ստանում է, թե երբ և որտեղ է շարունակվելու սահմանազատման աշխատանքները։ Այդ հարցի պատասխանը դեռ ապրիլի 19-ին կար, երբ արձանագրությամբ երկու հանձնաժողովները պայմանավորվել են, որ կանոնակարգի հաստատումից հետո համաձայնեցնել հերթականությունը և շարունակել սահմանի բոլոր մնացած հատվածների սահմանազատման գործընթացը, այսինքն առաջին փուլը գործընթացի սա է, կանոնակարգի համաձայնեցման գործընթացը, որը ուժի մեջ է մտնելու և հետո նոր որոշելու են, թե ինչպիսի հերթականությամբ ընդհանալու սահմանազատման աշխատանքները։ Ես նաև խորհուրդ կտայի Տիկին Վարդանյանին, որը շատ պնդում էր նոր կատարում, թե որ տարածքներն են եղել վարչատարածքային բաժանման օրենքի այդ տարիների նախագծով համապատասխան այդ նախագծի Հայաստանի տարածքը, թե ոչ, շատ մանրամասն ուսումնասիրել 2009, 2010 և 2016 թվականներին վարչատարածքային բաժանման մասին օրենքի փոփոխությունները և դրանց ինկորպորացիաները և շատ հետաքրքիր փաստերի հականատես կլինի, շնորհակալություն։